Ինչպե՞ս ես վերաբերվում դավաճանությանը։ Ինչ հետաքրքիր հարցեր եք տալիս։ Դավաճանում են ցածր ինքնագնահատական ունեցող մարդիկ։ Ես համենայն դեպս այդպես եմ վերաբերվում։ Դու կարիք չունես դիմացինիդ դավաճանելու, երբ որ առաջին հերթին ինքդ քո վրա վստահ ես։ Դու քեզ դուր ես գալիս։ Դու ինքնահաստատվելու խնդիր չունես։ Ինչ է դավաճանությունը, երբ որ ինչ որ ուրիշ երրորդ մեկին դու փորձում ես զարմացնել, դա կլինի ֆիզիկապես, դա կլինի մտովի, հոգեպես, կապ չունի, տարբեր տեսակի դավաճանություններ կան։ Այս դա էլ ուզում էի հարցնել, թե ինչն ես պատկերացնում ասելով դավաճանություն։ Բոլորը, կապ չունի, եւ մտավոր, եւ հոգեվոր, եւ ֆիզիկական, դրանք բոլորը դավաճանություններ են, բայց իհարկե կա դիմացինի գործոնը, եթե ես դավաճանում եմ, դիմացինի գործոնը եւս կա, եթե ինձ դավաճանում են, ես եւս մեղավոր եմ ու պիտի փնտրեմ այդ պատճառները, ինչի են ինձ դավաճանել։